Եղբայրներ, քույրեր, ինչ կլինի հետագա ընթացքը, բայց Աստծո խոսքը մեզ հորդորում է, որպեսզի վերջերչով դեռ ուշ չէ, գիտեք, ուշ չէ ինձ համար, ձեզ համար։ Դա կախված է մեր փափագից, դա կախված է մեր նախանձավորությունից, ովքեր ծառավ են, ովքեր փափագում են Տիրոջ հետ հանդիպելու։ Տերը բան ունի ասելու, ունի թե չունի ասելու։ Իր խոսքի միջոցով, իր զորությամբ ունի ասելու։ Պարզավոր վերևում գրված համարը շատ լավ համար է։ Ինչպես երեք այդ մասին կանգենարներ եղբայրները եւ այսօր էլ։ Քանզի Աստծո փրկարար շնորհքը, փրկող շնորհքը, փրկարար շնորհքը բոլոր մարդկանց երևցավ, որ մեզ խրատ է, նպատակը մեզ խրատում է, որ ամբարիշտությունը ու աշխարհային ցանկությունները ուրանանք եւ զգաստությունով ու արտարությունով եւ բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ ու սպասենք այն երջանիկ հույսին եւ մեծ Աստծո ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքի հայտնվելուն։ Եղբայրներ, քույրեր, կգա ժամանակ այդ շնորհքի դռները պետք է փակվեն, բայց հիմա այդ դռները բաց են ինձ համար եւ ձեզ համար։ Այդ փրկության դռները բաց են բոլորիս համար, եղբայրներ, քույրեր։ Տապանի դուռն էլ բաց են մարդկության համար։ Եվ ինչ էր ասում Նոյը, եկեք տապան մտեք։ Իրենց աչքերի առջև կենտանները երբևիցե չի գրված, որ Նոյը կենտաններին ծեծելով կամ պարանով, քաշելով մեր մտնում էր տապան։ Նրանք գալիս էին հոժարությամբ։ Նրանք Աստծո հրամանին հնազանդ էին։ Այսօր այդ փրկության դուռը բաց է ինձ համար եւ ձեզ համար։ Այդ օրդության դռները բացված ինձ համար եւ ձեզ համար։ Բժշկության դուռն էլ բացվել է ինձ համար եւ ձեզ համար, որպեսզի մենք կարողանանք ստանալ Տիրոջից ողորմություն եւ շնորհք։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, սա է Աստծո կամքը ինձ համար եւ ձեզ համար։ Եթե մենք կարողանանք մոտենալ հավատքով, անկեղծանալ, ես կխնդրեմ ձեզ ուղղակի Տիրոջ սիրով կխնդրեմ, որտեղ մի քիչ հետո պետք է պատանք աղոթքի տեղ տանք, մի ամաչեք, եղբայրներ, քույրեր, ծանրություն կա, դժվարություն կա։ Ես դա հասկանում եմ։ Ես հասկանում եմ սովորաբար հավատացյալներ կա, որոնց կյանքը նման է պլպլած պատրուկի, ջախջախված եղեգի, բայց ինչքան այդպես մնանք։ Թեգուստերը թույլ չի տալիս, որ պլպլած պատրուկը մարի, ջախջախված եղեգը փշրվի, բայց այդ վիճակի մեջ մի մնացեք։ Անկեղծացեք, կան եղբայրներ կան, կան սպասավորներ կան։ Միջև աղոթք հրավիրելը մոտենակ խոստովանություն արեք, որպեսզի պարապ չգնաք։ Հիմնական մենք բարձր գիտենք, որ Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց երևացել է։ Նա չի ուզում ոչ մեկի կորուստը, բայց արկելքը խոչընդոտը եղբայրներ, քույրեր, ում կողմից է, մարդու կողմից է։ Ես վերջերս ասում եմ, ունագիշտ է պատճառը։ Եթե կան այստեղ հին հավատացյալներ, որոնք սովորաբար թողիշեն, նախկին մտերմությունը Տիրոջ հետ, նախկին քաղցությունը, նախկին զորությունը Տիրոջ հետ, եղբայրներ, քույրեր, բայց այսօր այսպես չի։ Ինչից է դա։ Միտե ոմանք կարող են ասել դա եղանակից է, դա աշխարհից է։ Նորից եմ ասում, ինչ որ ուտելիքից է դա, ոչ երբևիցե։ Սա գալիս է մեզանից։ Եթե դու չես զգում իր ներկայությունը, իր մոտիկությունը, ինչ որ բաներ կա, որ դեռ ազատագրված չես։ Եղբայրներ, քույրեր, հարկավոր է տեղ տալ։ Հարկավոր է տեղ տալ Տիրոջը։ Երբ որ մենք անդրադառնում ենք Եբրայեցիս թողտում 10:19-ում գրված հետևյալ խոսքերը, ուզում եմ կարդալ բոլորիս համար։ Եղբայրներ, քույրեր, Եբրայեցի սովորաբար Եբրայեցի 10-րդ գլուխ 12 խոսքից 10-րդ գլուխ ներողություն 15 խոսքից Ուրեմն եղբայրներ համարձակություն ունենալով սուրբ տեղը մտնելու Հիսուսի արյունովը այն նոր ու կենտանի ճամփովը որ բացավ մեզի վարակույրի մեջ են որը իր մարմինը շարունակություն ասում է եւ մեծ քահանամ ունենալով եւ մեծ քահանամը ունենալով Աստծո տան վրա մոտենանք հորդորում է, առաքյալ հորդորում է ինձ եւ ձեզ, մոտենանք, ինչպես մոտենանք, գրված է մոտենանք, եւ մեծ քահանամ ունենալով Աստծո տան վրա, մոտենանք ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով, սիրտներս չար խղճեն մաքրված ու մարմինս մաքուր ջրով լվացված, անխախտ պահենք հույսի դավանությունը, վասնզի հավատարիմ անիկա, որ խոստացավ։ Հավատարիմը նա, որ խոստացավ, եղբայրներ, քույրեր։ Շարունակության մեջ որ կարդում ենք Քրիստոսով եղբայրներ, քույրեր, կարդում ենք հետևյալ խոսքերը։ 35-րդ խոսքը։ Ուզի մի ձգեք գրված է, ուստի ձեզ մի ձգեք ձեր վստահությունը,
որ մեծ վարձքի հատուցում ունի։ Ձեզ մեմից եկեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի։ Եղբայրներ, քույրեր, Տեր ամեն բան կատարել է մեզ համար, ինձ համար, ձեզ համար։ Հարկավոր ինչ անել։ Մոտենալ, փապագով, ծառավով մոտենալ Տիրոջը, որպես կարիքավորներ։ Երբ որ սովորաբար ես մինչակամ գիշերային աղոթին, որ գալիս եմ Տիրոջ առջև, գալիս եմ մեծ փապագով, մեծ սպասումով եմ գալիս Տիրոջ հետ հանդիպելու։ Տեր ունի բան ինձ ասելու եւ ձեզ ասելու։ Եղբայրներ, քույրեր, որպեսզի մենք այստեղից պարապ չգնանք, որպեսզի մենք ճաշակենք Տիրոջ քաղցրությունը։ Ես նորից եմ կրկնում, Տիրոջ կողմից երբեք արգել չկա։ Եվ մենք կարտացինք այդ հորդորական խոսքերը, որ Տիրոջը պետք է մոտենանք հավատքով, մաքուր սրտով։ Մաքուր սրտով։ Եթե մեր սրտի մեջ կա արգել, կա խոչընդոտ, եղբայրներ, քույրեր, դրանք արգելք են։ Աստծո կողմից երբեք արգել չի եղել։ Միշտ է Տիրոջ շնորհքները, Տիրոջ ողորմությունները միշտ են շատ են եղել բոլորիս համար։ Տիրոջ սերը, Տիրոջ գտությունը անսահման է, չափ չկա, եղբայրներ, քույրեր, որովհետև նա այնքան մեզ շատ սիրեց, նա իր որդին տվեց, այլ ինչը չի պարգևի։ Այլ ինչը չի պարգևի։ Քրիստոսով, եղբայրներ, քույրեր, ինչպես որ կա, այնպես պետք է ներկայանանք Տիրոջ առջև։ Հիշում եք անարակ որդին, որ վերադարձավ։ Նա չասեց, որ իմ մայրը միգուցե թուլասիրտ է։ Գնամ շորերս փոխեմ, գնամ կոշիկներս փոխեմ, մայրս որ տեսնի, երևի շատ ծանր կտանի, վատ կզգա։ Ինքն ասեց, ոնց որ կա, այդպես պետք է ներկայանամ, այդպես պետք է ներկայանամ, ոնց որ կաս, այդպես ներկայացիր, անկեղծացիր, խոստովանվիր։ Եղբայրներ, քույրեր, հիմնական, երբ որ մարդը գնում է բժշկի, երբեք չի կարող ուրիշ բան ասել։ Ոնց որ կա, այդպես անկեղծանում է, որ բժիշկը օգնի բժշկին։ Եթե ինքը ճիշտը չասի, բժիշկը չի կարող օգնել։ Եթե մենք կարողանանք Տիրոջ առջև անկեղծանալ, կիսվել, խոստովանվել, եղբայրներ, քույրեր, օրհնությունը կգա, բժշկությունը կգա, ազատագրում տեղի կունենա, եղբայրներ, քույրեր, որովհետև հիմնական հաղթությունը իրոք որ Տիրոջ խոսքով եւ զորությամբ է։ Եթե մենք նայում ենք, մեկ-մեկ ես մտածում եմ, Քրիստոսով եղբայրներ, քույրեր, երիտասարդներ, եթե նայում եմ առաքան ասում է, ձեր միջինը աշխարհից մեծ է։ Եկեք հələ մտածեք, ի՞նչն է որ մեր միջինը որ աշխարհից մեծ է։ Դա ի՞նչն է։ Դա Սուրբ Հոգին է։ Այս Սուրբ Հոգինը, որը գրված է, զգաստության հոգի է, սիրո հոգի է, եւ հետո զորության հոգի է։ Դա պետք է դրսևորվի, եղբայրներ, քույրեր։ Մենք նայում ենք խոսքը կա, բայց իրականությունը մեր կյանքում այդպես չի։ Այն հավատացյալները, այն երիտասարդները, որոնք տեղ են տալիս Սուրբ Հոգուն, որոնք հնարավորություն են տալիս, որոնք Սուրբ Հոգու չեն տրտմացնում։ Մենք կարծացինք, որ գրված է, Տիրոջ շնորհքը չի տանում անշնորհքության։ Տիրոջ շնորհքը մեզ խրատում է, ամեն օր միգուցե խրատում է։ Միգուցե ամեն վարկյանը մեզ խրատում, որ մենք գրված է մերժենք ամբարշտությունը, ուրանանք, ի՞նչ է նշանակում ուրանանք։ Եղբայրներ, քույրեր, ուրանալը իրոք որ հետարքիր է։ Մարդը սովորաբար որ ասում է, ես այդ բանը չեմ արել, ես տանաբես չեմ էլ տեսել։ Այսինքն ուրանալ աշխարհը, իր ցանկությունները, չի գրված մերժել, չի գրված ամենա ուղղակի հեռանալ։ Ուրանալը դա ամենաբանն է, ամենահրաշալի բան է։ Լրիվ մարդը ուրանում է, թողնում ամեն բան, նվիրվում է Տիրոջը։ Ես հիշում եմ մի հատ եղբայր կար 20 տարեկանում, երիտասարդ ժամանակ, ինչքան երիտասարդներ կան այստեղ, 20 տարեկանից լրիվ նվիրվել է Տիրոջը, անմնացորդ, մերժել էր աշխարհը, լրիվ նվիրվել է Տիրոջը։ Հալածանքների մեջ եղել, դժվարության մեջ եղել, աղույսի գործանում աշխատել տակ, որտեղ աղույսներն բաներ էր, վերջը պատրաստել։ Շատ դժվար աշխատանքի մեջ եղել։ Այդ դժվար նեղության մեջ գիշեր ցերեկ Տիրոջն է ծառայել։ Մի քանի մոտոցիկլետ է փոխել, մոտոր է փոխել մոտոցիկլետի։ KGB-ն ընկել հետից ինչքան ուզեցել է բռնել չի կարողացել։ Գիշեր ցերեկ վազել է Տիրոջը ծառայել է, չհաշված ինչքան պարգևներ ունեցել։ Ունեցել է բժշկության պարգև, մարգարության պարգև, դևիրանելու պարգև։ Այդ երիտասարդը Տեր օգտագործել է։ Եղբայրներ, քույրեր, ի՞նչն է պատճառը։ Որովհետև եթե մի երիտասարդ կամ մի եղբայր քույրը, որ ամբողջովին նվիրվում է Տիրոջը, անմնացորդ, ոչ թե կես աշխարհի կեսը նորից եմ Տիրոջը, այդպես հնարավոր չի։ Սերի քույրիկներ, հələ եկեք մտածեք, եթե սովորաբար դուք ամուսնացած կան ամուսնացածներ այստեղ, եթե դուք իմանաք, որ ձեր ամուսնու սիրտը կես ուրիշին է 50%-ը, կեսը ձերն է, ձեր դուրը կգա, ձեզ հաճելի է դա։ Եղբայրները հորդորեցին։ Եկեք կարևորը դա է։ Քո Տեր Աստվածը սիրես գրված է։ Ինչպես։ Սրտի որ անկյունում, ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ էությամբ եւ քո ընկերո քանզի պես։ Այս է կարևորը։ Եթե Տիրոջը սիրես, եղբայրներ քույրեր, չես կարող դու աշխարհը սիրես։ Եթե Տիրոջը սիրես, մեղքը չես կարող սիրես։ Հնարավոր բան չի։ Աշխարհում էլ կա մարմնավոր սեր, գիտեք մարմնավոր սերը, որը թույլ չի տալիս, որ ինքն անհավատարմություն անի ամուսնական կյանքում։ Մեր եղբայրներից մեկն ասում է, ես շինարար եմ աշխատել։ Մի հատ երիտասարդ կին է, տարեց կին չէ, երիտասարդ կին իր ամուսնու համար
ամուսին հիվանդ է, ծանր վիճակում է, եկել է աշխատելու շինարարական գործի մեջ, ծանր աշխատանքի, որ կարողանա ամուսնու դեղերը բավարարել։ Այդ ծանր աշխատանքի մեջ են մտել։ Եղբայրներ քույրեր, հետարքիր է, ասում եմ, մի աշխատող կար պարարա, որ սկսեց վատ աչքով սկսեց նայել, այդ կինը թողեց տեղից էլ գնաց։ Նա հավատարի մնաց։ Իր ամուսնու համար, սիրելով իր ամուսնուն, եկել է ծանր աշխատանքի, որ կարողանա ինչ օգնել ամուսնուն։ Եղբայրներ քույրեր, սերը երբեք չի դավաճանում։ Սերը երբեք նորից չի տանում մեղքի կյանքի։ Իրանի թե ամեն մի հավատացյալ, մանավանդ յետասադությունը, որ կարողանա Տիրոջը շատ սիրել։ Եվ այդ սիրո մեջ հաղթությունը, համաձայն եք, ովքեր սիրում են Տիրոջը, նրանք Երանի հավատացյալներ են։ Անմնացորդ նվիրվեք Տիրոջը, այսօր ժամանակն է։ Գալու է փորձության ժամանակը, գալիս է նեղության ժամանակը, եւ պետք է մենք փորձվենք։ Պետք է փորձենք մեր հավատքը, պետք է փորձենք մեր վստահությունը, պետք է փորձենք մեր սերը Տիրոջ նկատմամբ։ Եղբայրներ քույրեր, ինչ ամեն ինչ մեջ պետք է փորձվենք մենք։ Գալու է ժամանակը, ինչպես գրված է, քամարը Տիրոջ ձեռքի մեջ է։ Զտողը Տերն է, եղբայրներ քույրեր, կգա ժամանակը։ Դրա համար հիմա ժամանակն է։ Մոտենանք շնորհած աթոռի առջև։ Համարձակություն ունենանք Տիրոջը մոտենալու։ Տիրոջից ստանանք զորություն, լեցունություն ստանանք եղբայրներ քույրեր։ Սուրբ կյանք ապրենք, մաքուր կյանք ապրենք, իր շնորհքով իր ողորմությամբ, որովհետև առանց Տիրոջ ոչինչ չեն կարող անել։ Առանց նրա Սուրբ Հոգու ոչ մի ազատագրություն չի կարող տեղ ունենալ։ Ինչպես Հինոխտում գրված է Աննայի աղոթքի ժամանակ, առաջի թագավորած երկրորդ գլուխ առաջ խոսքը, եւ գրված է. մարդը իր ուժով հաղթող չի լինի։ Մարդը իր կարողությունով չի կարող հաղթել մեղքին։ Դա պիտի անի Սուրբ Հոգին։ Ում կյանքում ովքեր տեղ պիտի տան, ովքեր հնարավորություն պիտի տան։ Ես նորից եմ ձեզ խնդրում, ինչպես անենք։ Մնանք այդպես պրպլած պատրոկի նման, մնանք ջաշախված եղիկի նման։ Դա միտե հաճել է մեզ։ Միտե Տիրոջը հաճել է դա։ Եղբայրներ քույրեր, հարկավոր է փոխվել։ Հարկավոր է դառնալ, հարկավոր է մաքրվել, հարկավոր է զորանալ, որ այդ պլված պատրուկը ոցավարվի եւ այդ ջախջախված եղևը նորից վերականգնվի եղբայրներ քույրեր։ Սա է Տիրոջ կամքը։ Իսկ Տիրոջ կողմից անկարելի ոչինչ չկա։ Ո այն հավատացյալը, այն երիտասարդը, որ անկեղծորեն նվիրվում է Տիրոջը եւ Սուրբ Հոգին պետք է գործի։ Ես մի հատ խնդրված կունեմ հիմա։ Կանոն վերջում ձեռնադրություն կլինի, ոչինչ դժվար չի ձեզ համար։ Ուրեմն հիմա քանի որ ես խնդրում եմ ձեզի, հիմա պետք է աղոթքի մի քիչ տեղ տանք, աղոթքի, ինչպես Սուրբ Հոգին կառաջնորդի, որպեսզի այստեղից մեկը այսպես չգնա։ Ես խնդրում եմ, աղոթքի ժամանակ կմոտենաք եղբայրներ, ովքեր ծանրություն կունենան, ծանրություն կա, մեղքեր կան, ովքեր ունեն ինչ-որ բաներ անկեղծացեք, մոտեցեք այդքան սպասավորներ կան, մոտեցեք իրանց խոստովանվեք նոր եկեք առաջ աղոթքի։ Եկեք առաջ աղոթքի, որ աղոթքի տեղ տանք, որ աստվածային զորությունը գործի եւ կատարվի մաքրությունը, ազատագրում տեղ ունենա, եղբայրներ քույրեր, որտեղ Տիրոջ Հոգին կա, այնտեղ ինչ պետք է կատարվի, ազատություն, այնտեղ մաքրություն պետք է լինի, այնտեղ կապանքները պետք է քանդվեն, այնտեղ խավարի գործերը պետք է հեռանան, մարմնավորությունը պետք է փոխվի ոգևոր կյանքի, որտեղ այդպես է գրված, հիներ անցան, քանի տոկոս նոր եղավ, ամբողջ նոր եղավ։ Հեշտ նկատել եք ավետարան միտեղ որ Տեր ասի 50%-ը դու փոխի քեզ, 50%-ը ես պիտի անեմ, 99%-ը ես կփոխեմ, 1%-ը դու պիտի անես, ոչ։ Երբ որ մենք հանձնում ենք Տիրոջը, Տերն ազատագրիչը, փրկողը նա է, նրա հոգին է որ պետք է գործի, նրա հոգին է որ տալիս է հաղթություն, աշխարհից ցանկությունները, մեղքի նկատմամբ, եղբայրներ քույրեր, որտեղ Տիրոջ հոգին, այնտեղ ազատությունը, ամեն ինչ ազատողը Տերն է։ Եկեք կանգնենք Տիրոջ առջև ոտքի, իմ աղաչանքն է, այն երիտասարդները, որոնք կարիք ունեն, եւ խոստովանության եւ ազդագրման, թող առաջ գան, առաջ եթե մոտեցեք եղբայրներ խոստովանվեք, նոր եկեք դիմացը կանգնեք։